Այսպես ուշադրություն, ըստ օդում կախված տեղեկատվությունների, այս ամեն ինչին նաև խառնվեց Վլադիմիր Պուտինի կինը։ Ըստ օդում կախված տեղեկությունների, Պուտինի կինը հերթական անգամ խնջույքի է հրավիրված լինում Ռուսաստանում հայտնի հայ գործարարներից մեկի կնոջ հրավերով, և այդ օրվա ընթացքում թեման մի պահ շեղվում է դեպի Հայաստանում և Ղարաբաղում կատարվելիք իրավիճակ։ Սկզբում Վլադիմիր Պուտինի կինը բարկանում է և ասում է, որ ինքը դրա համար չէ այդտեղ եկել և քաղաքական հարցերով ընդհանրապես պետք չի այս օրով խոսել։ Իհարկե առաջին հայացքից նա չի պատկերացնում, թե ինչ է կատարվում, և հենց դրա համար էլ հետո ասում են, որ փոշմանել է։ Պուտինի կնոջն են պատմում ստեղծված իրավիճակը, թե ինչ վայրագություններ է իրականացրել Ադրբեջանը հայ ժողովրդի դեմ, հայ բնակչության դեմ, հայ երեխաների դեմ, ինչպես է Ադրբեջանը հրդեհում անտառները, որտեղ որ հնարավոր է թաքնված լինեն խաղաղ բնակիչներ։ Ծայրից ծայր պատմությունը ներկայացվում է Ռուսաստանի Դաշնության ղեկավարի տիկնոջը։ Նա ուղղակի ապշում է, ասում են անգամ հուզվել և լաց է եղել։ Խոստանում է իր հայ ընկերներին, որ իր չափով խնդրին կանդրադառնա։ Ասում են զանգել է Մեհրիբանին, Ալիևի կնոջը, նրան ասել, որ հնարավորինս անի, որպեսի ադրբեջանական բանակը զերծ մնա հետևյալ գործողություններ իրականացնելուց։ Խաղաղ բնակչությանը պետք է հարգել և ձեռք չտալ, չխառնել պատերազմական գործողություններին։ Սա է պահանջում գերտերության ղեկավարի տիկինը Ալիևի կնոջից։ Ասում են Պուտինի կնոջը հետևյալ ձևով է ներկայացրել իրավիճակը։ Ահա, տեսնում եք, սա Ղարաբաղն է, սա Ստեփանակերտն է, Շուշի եկեղեցին, սրանք հիմա գտնվում են հրետանակոծության և ռմբակոծության տակ, սրանք Ղարաբաղից փախած հայ ընտանիքներ են, որոնց տղամարդիկ գտնվում են սահմանին, սրանք խաղաղ բնակչության տներն են, մեքենաները, սա հիվանդանոցն է, որ Ադրբեջանի կողմից ռմբակոծվեց, սրանք էլ խաղաղ բնակիչներ են, ովքեր ծանր վիրավորումներ են ստացել Ադրբեջանի վայրագությունների հետևանքով։ Ասում են Պուտինի կինը առավել զգացմունքային դարձավ, երբ տեսավ փոքր երեխաների լուսանկարը պատերազմի հետևանքով տարբեր տուժեր ստացած։ Նա ասել է, թե հայ, թե ադրբեջանցի երեխաները իրավունք ունեն ապրելու և լավ մանկություն ունենալու, նրանց այդ իրավունքից զրկելը մարդկության դեմ հանցագործություն է, ես դատապարտում եմ բոլոր նմանատիպ գործողությունները, ինձ համար ազգերը կարևոր չեն, մենք որպես ռուսներ հայերին էլ ենք հարգում և տեղ տալիս մեր երկրում, նույնը նաև ադրբեջանցիների նկատմամբ ենք, և ես չեմ կարող Ադրբեջանին մեղադրել կամ հայերին պաշտպանել, ես ուղղակի կարող եմ մեղավորին դատապարտել, սրանք սարսափելի ոչռագործություններ են, սա ընդդեմ մարդկության է, որի համար այո պետք է պատասխան տան սրիկաները, հետևաբար չեզոք պատասխան է հնչել, բայց այդ չեզոք պատասխանը լիովին հայերի կողմից էր, չէ՞ որ հայերն էին ցույց տալիս նկարները, թե ինչ է կատարվել Ստեփանակերտում, ինչ է կատարվել սահմանամերձ գյուղերում ու քաղաքներում բնակչության հետ, ի խոսքով Ադրբեջանի վայրագություններին ծանոթացավ Տիկինը ու հետևաբար արձանագրեց Ադրբեջանի հանցագործությունները։ Սա ասում են պահվել է շատ գաղտնի, որպեսի հանկարծ ադրբեջանական կողմը չիմանա, իսկ Մեհրիբանը ապշել է, երբ նրան է զանգել Պուտինի կինը։ Բայց եվ Պուտինի կինը կարողանում է Մեհրիբանի պորտը տեղը դնել և ինչ որ պետք է ասել է նրան, նա չի կարողացել որևէ բառ ասել և ամեն ինչի հետ համաձայնվել է, անգամ չի հասցրել արդարանալ կամ ներկայացնել հակառակը։ Նրանց հարաբերությունները, ասում են, այդքան էլ լավ չի եղել ի սկզբանե, իսկ հիմա ընդհանրապես կործանվեց, քանի որ Պուտինի կինը չի սիրում, երբ ինչ-որ երկրի ղեկավարի կին զբաղվում է քաղաքականությամբ, իսկ Ադրբեջանի երկրորդ դեմքը դա Ալիևի կինն է, որը պարբերաբար հանդիպումներ էր ունենում այլ երկրների ղեկավարների հետ, այդ թվում նաև Վլադիմիր Պուտինի հետ, իսկ դա, ասում են, այդքան էլ դուրս չի եկել Պուտինի կնոջը։
Եվ այսպես ուշադրություն սենսացիոն իրադարձությունները շարունակվում են։ Թուրքական մամուլում հրապարակումներ են եղել այն մասին, որ մի քանի օր է, ինչ Թուրքիայի նախագահի Էրդողանի դուստրը գտնվում էր ԱՄՆ-ում Վաշինգտոնում։ Տարածվել է սենսացիոն եւ հզոր տեղեկատվություն այն մասին, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի դստերը Վաշինգտոնում կարողանում են անակնկալի բերել լրագրողները։ Վաշինգտոնի Բրենդային մոլերից դեպի իր մեքենան թիկնապահների մեծ խմբով շտապող Էրդողանի դստերը հասցնում են կանգնեցնել լրագրողները։ Սկզբում նա հրաժարվում է խոսել, բայց երբ լսում է այս հարցը, նա արդեն ստիպված է լինում պատասխանել լրագրողներին։ Հարցը հետևյալն է լինում. Դուք գիտեք, որ ձեր հորը Էրդողանին մեղադրում են ահաբեկիչ լինելու մեջ։ Էրդողանի դուստրը սկզբում ագրեսիվ կերպով հարցակվում է լրագրողի վրա, նրա հասցեին հնչեցնել վիրավորանքներ, սպառնալիքներ եւ ասում հետեւյալը. Եթե դա իրականություն լիներ, ապա դուք ողջ եւ առողջ այստեղ կանգնած չէիք լինի։ Լրագրողը չի ընկճվում, չի վախենում եւ շարունակում է. Իսկ դուք գիտեք, որ ձեր հորը մեղադրում են Ղարաբաղում պատերազմի ժամանակ ահաբեկիչներով ադրբեջանական կողմին զինելու մեջ, լռում է եւ հետո ասում. Ես ձեզ ասացի, որ ինձ քաղաքական հարցեր չտաք, բայց մի բան կարող եմ ասել։ Ինչ էլ լինի, Թուրքիան եւ Ադրբեջանը եղբայրական երկրներ են, գրեթե մեկ պետություն, եւ Թուրքիան միշտ էլ պատրաստ է եղել օգնել իր եղբայր Ադրբեջանին։ Իսկ այդ պատերազմում հաղթելու համար Թուրքիան կանի հնարավոր ամեն ինչ։ Լրագրողներից մեկը չի դիմանում այս խոսքերին եւ ասում է հետեւյալը. ամենասենսացիոնը. Ուրեմն հանուն Ադրբեջանի դուք կարող եք ահաբեկիչներ լցնել Ղարաբաղում, որոնք ահաբեկչական գործողություններ կանեն խաղաղ բնակչության դեմ, դուք պատրաստ եք սպանել խաղաղ բնակիչներին, դուք գիտեք, որ կրակ է արձակվում բնակչության շրջանում, դիվերսիոն խմբերի ներթափացման ընթացքում սպանվում են խաղաղ բնակիչներ, խոշտանգվում են։ Դուք այս ամենիչի մասին լսել եք։ Լավ, ոնց հասկացա, ձեզ չի հետաքրքրում հայ բնակչությունը, ձեզ հետաքրքրում է միայն Ադրբեջանը։ Դրա համար հարցս այսպես ձևակերպեմ։ Այսօր դուք ասում եք, որ Թուրքիան իր եղբայրական Ադրբեջանի համար անում է ամեն ինչ, իսկ խոսակցությունները հենց ահաբեկիչների մասին է։ Գիտեք, որ այդ ահաբեկիչները սպանել են նաև ձեր եղբայր ադրբեջանցիներին Ադրբեջանի տարածքում։ Սրա մասին գոնե տեղյակ եք։ Էրդողանի դուստրը հիստերիա է բարձրացնում, գոռալով, որ ահաբեկիչները դուք եք և դուք հայերի կողմից եք ուղարկված, դուք դեռ պատասխան եք տալու, վիրավորանքներ ու սպառնալիքները շարունակում հնչեցնել լրագրողների հասցեին, սակայն լրագրողներից մեկը նրան հիշեցնում է, որ տեսախցիկը միացված է և ամեն ինչ ֆիքսել է, և եթե չի ուզում իր խայտառակ կադրերը հրապարակվեն, ապա պարտավոր է մի երկու հարցի պատասխանել։